2024-ը Երևանը դիմավորում է նոր հիմնած 20 հեկտար անտառ, այգի ու սիզամարգերով անցնող տարին են ամփոփում մայրաքաղաքը կանաչապատողները։ Կատարած գործերի շարքում նախ առանձնացնում ծառատունկը, որն իրականացվել է Եռաբլուրի հարակից շինախփանոցի վերածված տարածքում։ Փարքի անտառը շուրջ 15 հեկտարի վրա տնկվել է այնտեղ 5000 ծառաթփատեսակներ, շուրջ 7000 գծամետր ворոկման համակարգի անցկացտեր։ Ռեկուլտիվացիա է իրականացվել նույնպես Երևանի պատմության մեջ առաջին անգամ։ Էկոլոգիական խոշոր մյուս ծրագիրը եղել է քաղաքի ծերացած կենսունակությունը կորցրած թեղիներն ու բարդիները նոր ծառերով փոխարինելը։ Դրանց տեղերում ոչ թե հաճախ չորացող մատղաշ շիվեր, այլ առնվազն 10 տարեկան հասուն տնկիներ են դրել, ֆունկցիոնալ առումով արժեքավոր ծառատեսակներ՝ փոշոտոթը ֆիլտրող սոսի, կաղնի, եղևնի, նաև աղմուկով Երևան մտած գեղեցիկ սակուրաներ, թվարկում է Արմեն Բեգոյանը։ Ընդհանուր առմամբ Երևան քաղաքում այս տարի փոխարինման ծրագրով փոխարինվել է շուրջ 1000 հասուն կայացած 10 տարեկան ծառերով, տնկված թփերը 25000-ից ավելի են, որից շուրջ 7000-ը մեր տնկարանի կողմից է արտադրված, ծաղիկները շուրջ 500000 են եղել, որից մոտ 120000-ը արտադրված է եղել մեր կողմից։ Իդեպ նաև քաղաքային ջերմատունն են ընդլայնել, ավելացրել են և փակ և բաց գրունտի մակերեսը, կաթիլային ոռոգման համար մեծ ջրամբար է կառուցվել։ Արդեն իսկ ջերմատանը ամբողջովին գործում է անձրևացնող համակարգ, որը չի եղել։ Եվ ևս 5000 քառակուսի կես հեկտար նոր ջերմոց է կառուցվում։ Ասում են, շատ շուտով կտեսնեք նաև մայրաքաղաքի երյակ թափոնամաններին 4-րդի ավելանալը, նախատեսված արդեն ալյումինի համար։ ՀՕԱԿ-ը տեսակավորվող աղբի 1000 նոր արկղ ու 2 հատուկ մեքենա է Եվրամիությունից նվեր ստացել։ Երևանին Բրյուսելը 1 միլիոն եվրոյի գույքով պարգևատրել է պլաստիկի, ապակու ու թղթի վերամշակման ծրագիրը հաջողելու համար։ 30-ից 35 տոննա ապակի է հանձնվել վերամշակման, 30 տոննա տարվա ընթացքում պլաստիկ է վերամշակման հանձնել, սա շատ կարևոր ցուցանիշներ են մեր համար, որովհետև այսքան աղբ դեպի բնությունը չի գնացել, և 580 տոննա ստվարաթուղթ։ Կատակում են, աղբի վաճառքից քաղաքը 50 միլիոն դրամ է վաստակել։ Այդ գումարն էլ է գնալու ծառատունկի կազմակերպմանը, կանաչապատման, իսկ դրանից առաջ հիմա արդեն պարտադիր դարձած ворոգման ցանցի անցկացման առումով քաղաքի մի քանի կետում ավարտել են ծառ թփերով բնական ֆիլտրերի ապահովումը։ Սարալանջի ուղղությամբ նաև Մալացիա Սեբաստիայում արդյունքը երկար սպասեցնել չի տա, վստահեցնում են։ Դրանց օգնությամբ շոգը կկոտրվի, փոշոտ քամիները կնստեն։ Առաջինը, որ մենք կտեսնենք և բնակիչները կֆիքսեն, դա փոշու պակասությունը կլինի։ Հերմինե Բաղդասարյան, լուրեր։